Մանկատունն է իմ անունը դրել։ Մանկատնում կամ դնում էին Սպարտակ, կամ Ռազմիկ, որովհետև այդ պատերազմի ծնվածներն չէ։ Ծաղկաձորում են եղել 14 տարի։ Ուրեմն երբ որ յուղի մայրիկը ինձ բերել է, լույսը բացվել է, Լևիտանը սկսել է խոսալ, թե սկսել է հայրենական պատերազմը, հարգելի ժողովուրդ։ Հարևաններն ասում են յուղով բարձր դիպերնին պատերազմը սկսվել։ Հա, բայց յուղին բարձր չի տելում բերնին։ Մեկ տարին ավարտած տանում է պետությունն էլ տանում մանկատուն։ 14 տարի անց յուղի մայրիկը գալիս է մանկատուն, ասում են ես այստեղ լոլո աննով տղա եմ բերել տվել ձեզի։ Լոլո ծառների վրա մանեն գալի, եկել լոլո արի կանչում է դաստիարակ Սեդան։ Եկա դաստիարակ Սեդան, բա սա քո մայրիկն է։ Մայրիկն ինչ է դաստիարակ Սեդան։ Դե ոնց բացատրեմ, դե մայրիկն ինչ է, դաստիարակ Սեդան չկար բացատրել։ Դե կեթաս կիմանաս էլի։ Եկա սկսի այստեղ գյուղը անասնապահությամբ զբաղվել, հետո գնացի բանակ։ Ծառայությունը ավարտելուց հետո կոմանդիրն ասավ քեզ պետք է դարձնեմ կոմկուսի անդամ։ Ստիպեց կոմունիստական կուսակցության անդամ դարձրեց, եկաստեք, տունը տեղ չունեի, մի հատ փոքր հացատուն էր։ Այդ հացատան մեջը ապրել եմ, լավ արեստ եմ ունեցել, իսկավատրչիկ, այն ժամանակ դիֆիցիտ էր։ Աշխատել եմ, որ տվյալ հիմնարն էլ տեսել, որ ես որտեղ եմ ապրում, ու ինչ աշխատանք եմ կատարում։ Ու այդ մարդիկ հնարավորություն են տվել, տունը տեղ եմ սարքել, 50,000 փարք, 4 երեխա եմ մեծացրել, ու այդպես առաջ գնալով հիմա էլ երջանիկ ապրում եմ, հոգսերը թողել եմ տղաների վրա, ես առողջ, այս այն ինգերը, կատունա, իրա հետ ֆրֆրում ենք, երեխաները գալիս են, թորներս գալիս են, ծորներին բերում են և այլն։ Եթե ինձ բախ չվիճակվեր, որ այդ տարիներ ծնվեի սովետի ժամանակ մնայի, էլի այդ փոքր հացատան մեջ կմնայի, բայց տեսեք խնդրեմ, ես սովետն հնարավորություն տվել, սովետական միությունը մանանա էր, բանվոր դասակարգի համար։ Հիմա որ մեկը կարա այսքան բան սարքի, բանվոր մարդը այսքան բան կարա հիմա սարքի։ Չի կարա, պետք է թա հեռագնա աշխատանքներ, տարիներ և այլն։ Սովետը մանանա էր։ Ուղղակի մենք չէինք հասկանում, ուղղակի ասում ենք մարտեսիչ պետություն է, ուղղակի դրանից վատը չէինք տեսել, մենակ լավն էինք տենում։ Սովետն ու այսօր շատ մեծ տարբերություն կա։ Այսօր անվստահություն կա կյանքի հանդեպ։ Ալիևը ինչքան ուզենա լավություն անել, էլի չենք վստահում։ Ասում ենք խաբում է մեզի, վարել եք հա բերում, ձերի տալում, բայց դրա տակը թե ինչ կա չենք հասկանում։ Ինչ կա, սունիկ կա, ճամփա կա, այդպիսի բաներ կան։ 120 տարի Թուրքիայի հետ կարում ենք, չենք կարում։ 120 տարի էլ է կանցնի, էլի վստահություն չկա, չենք վստահում։ Ումը վստահես։ Էրդողանին վստահեք։ Վստահենք։ Չէ։ Ինչի։ Դե 100 տարվա ողերմությունը ոնց կանես։
մարդու միջից։ Բայց Թրամփը կփրկա։ Նրա գլխից ով կարա թռնի։ Չես տենում Եվրոպան ինչ անում։ Քրքրում Եվրոպային։ Ես Թրամփի մեջ փրկություն եմ գտնում։ Նիկոլասն բուջեն էլ է թափում, բայց թոշակառուները 400,000 մարդ են։ Նիկոլ, քեզի չեն ընտրի, մեջունները դրանց է նպաստի։ Ասում է, ոչ չեմ նպաստում։ Թոշակը թուտանա մտցնա բանի մեջ, անմարդ ես թորնիկ ունեմ, թորնիկին ծնունդ եմ անում, եւ այլ, ոնց տանեմ մտցնեմ մտե։ Կմտցնես, ավելա կստանաս։ 10,800 դրամ դնում եմ, որ հիվանդանաս բուժվես։ Սուտ է, այտենց հայ չկա, որ հիվանդանա ձեռը չտանի գրպանը։ Այդ համասեմ պարտավոր ես ինձ բուժել, մինչև սեզ չանեմ։ Ստի վրայա, հույս չկա, անհույս ենք։ Երիտասարդությանը վեր հարցնենք, լրիվ հույս չունի։ Հələ ես ծեր եմ 85 տարեկան եմ, առողջ, առուկ, աշխատող։ Իս ջերմոցը սացիլ եմ տնում, շրջանում, մենակ ես, սացիլ եմ վաճառում։ Կաղան, պամիդոր, վարունգ, եւ այլ։ Ու տենց կայուն եմ էլի։ Դրա համար էլ հետո հոգիս ամաքուր։ Հարևանս մի գործանի չեմ նախանձում, չեմ կարող օգնեմ, չեմ վնասում։ Այտենց մաքուր հոգով հակաբրես էլի 85 տարին ինչ է։ Ոտքիդ մաքուր պահա, հա ապրելի։ Յուղի կյանքը զգում եք։ Վայ, մի օր Երևան չեմ ապրի, ոչ էլ Սևան։ Գյուղի տարածքը, գյուղի դաշտերը հելի ազատ ֆրֆրա, գյուղի ծաղիկները, գյուղի բերքը, ինքան սիրելու բան կա։ Կվարծիր են ապրելու տեղը։ Ապրելու տեղ չի։ Չէ։ Վայ։ Որ հարավետ չլես, եթաս աշխատես, եթան իմ կացոլը վարեմ, տակնամ, ռադիոն կողս, կատուն կողս, էտի կվարծի են ես կարամ տենց անի։ Մեզի կային էլ չկա, աշխատել։ Ու հետի մեզ նշանակություն ունել է, վա, պետք է աշխատես, որ ապրես։ Այդ երկուսը կապված են իրար։ Խնդրեմ, Վալա, թե չկասեն սութա, 85 տարեկանը չի աշխատում։ Վալա։ Հիմա երիտասարդները ձեր նման ժրաջան են։ Ոայ, ծիծաղեցի, այդ սերունդը բանի պեչ, աշխատանք չեն սիրում։ Մեքենան էլի, ինչքան էլ խին էլի, ջարդուկ էլի, վուվուն էլի, ու չեն ամուսնանում է։ Այդ վուվուն չի թողում ամուսնանան։ Հերն են առնում, հենա։ Առեք անեցրենք դետել ես։ Արամ Խաչատրյանս Երևանում բովր աշխատում։ Առերենք, վուվուն դստեյա, ինքն էլ ընդեղա։ Երևի ընդեղից մի հատ գարասկոյ կճարա էլի։ Չի սիրում ջուղը, գարասկոյ է ուզում։ Ստե լավ էլ գործեր, ստե աշխատում էր, չէ ետնեմ Երևան, դե գնա։ Գնա մի հատ գարասկոյ թևնեն գարարի, կետ հանդեղ կաբրի։ Վուվուն էլ կտանա, հարվածեց մեզի հարվածա չէ էտի։ Դե մենք ենք դրան մեծացրել։ Մա։
Անասնապահությունը վարիայեթուն։ Ուրեմն Ուկրաինայից կաթի փոշին բերում են 1 կիլոգրամ կաթի փոշին ռադիոյացելով եմ ասում։ Այնտեղ 600 դրամ տալում են, բերում են, շինում են, ըստեղ 8 լիտր կաթ։ Ըստեղի արտադրած կաթն էլ ասում են պետք է 100-150 դրամ տաս։ Ժողովուրդը լեկված անասնապահությունը վերացնում են։ Չի կարելի դրա դեմն առնել լավ։ Ո՞նց առնեն։ Չներմուծեն։ Այդ սաղ սուպերմարկետները, բաները սաղ այդ փոշով են աշխատում։ Հա։ Այս մերկատն էլ բանի պետք չէ, 100 դրամ, 150 դրամ մաքսիմում։ Այդ ձևի անասնապահությունը ձեր չտալ։ Այդ կառավարությունը պետք է թույլ չտա ներմուծել ոչ միսը, ոչ կաթի փոշին։ Այդպես ներմուծում են դեղից էժան, հավը, մավը, սաղ ուկրաինյան, շատ էլ ուկրաինյան մի հատվածում պատերազմ է։ Հիմնական մասերը ուժեղ արտադրություն է թում։ Դրանքից ներմուծում են, բերում են դստեմ մարդիկ էլ չեն անում։ Դարը շատ խարավ է, աշխարհը շատ վատ փոխվում է, օր-օրի վրա անվստահությունը, պետությունների անհարգանքը, Թրամփի գալը սաղին աղտալը, անգամ մեզի աղտալը, ես մեն որ ինձ են անում, Եվրոխորհուրդ, ինչ Եվրոխորհուրդ, Եթե մեն էթում դեպի վատը, իսկ ինչ ասեմ կառավարությանն ու բնությանը, ինքան շատ են խախտվել, համ կառավարությունն է խախտված, համ բնությունը, այս տարի նոր ցունենք տեսել, բերք չենք ստանում, անջրտի հողեր են, աշունը ժամանակ չարագոր ցանկանեինք, մի կարունն էլ թե ինչ կլի էդ էլ չգիտենք։ Չի զարգանում, այս պետությունը հետ է իթում, համ բնությունն է խախտված, համ կառավարությունը։